Ողջույն, ես Գյորգի Միրզաբեկյանն եմ, այսուհետև ամեն երկու շաբաթը մեկ ներկայացնելու եմ Իրանում և Իրանի շուրջ ծավալված իրադարձությունների ամփոփումը, որի հիմքում լինելու են իրանական քաղաքական և փորձագիտական կարծիքներն ու մամուլի հրապարակումները։ Նախորդ շաբաթներին իրանական, ադրբեջանական և առհասարակ միջազգային մամուլը շատ է գրել Իրանի հյուսիսարևմուտքում լայնածավալ զորավարժությունների և դրանց հետևանքով առաջացած Իրան-Ադրբեջան լարվածության մասին։ Սակայն կենտրոնանանք իրանական փորձագիտական համայնքի վրա, որն առավել հաճախ մեղադրանքներ հնչեցրեց Թուրքիայի, Իսրայելի և առավելապես Ադրբեջանի հասցեին։ Իրանում մտավախություններ կան, թե վերահիշալ տանդեմը, օգտագործելով Լեռնային Ղարաբաղի իրավիճակը, փորձում է խաթարել կամ փոխել Հարավային Կովկասի աշխարհաքաղաքական իրադրությունը, սպառնալով Իրանի ազգային շահերին։ Խեյբարի նվաճողներ խորագիրը կրող զորավարժությունների շուրջ Ադրբեջանի մտահոգություններին ի պատասխան Իրանը հայտարարեց, որ 700 կիլոմետր ձգվող սահմանին նման միջոցառման անցկացումը իր ինքնիշխան իրավունքն է։ Միաժամանակ մի շարք խողովակներով նշվեց, որ դրանց հիմնական նպատակը Ադրբեջանում, հատկապես Իրանի սահմանամերձ շրջաներում, Իսրայելի ներկայության դեմ է։ Իրանի նաև դուր չէր եկել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հռետորականային հարցադրումը, թե ինչու Իրանը հենց հիմա է որոշել Ադրբեջանի հետ սահմանին զորավարժություն անցկացնել։ Առհասարակ դրանից հետո իրանական լրատվադաշտում տարածվել են Ալիևի ծաղրանկարները, որտեղ նաև ակնարկա Թուրքիայի և Իսրայելի ձեռքին քաղաքական գործիք դառնալու մասին։ Բացի այդ, հրապարակվել էր մի պաստառ, որտեղ պատկերված էր, թե ինչպես են իրանական տանկերը հատում Արաքս գետը։ Կարելի է ենթադրել, որ սրանով նաև պատասխան էր տրվում նախորդ տարի Բաքվի տխրահռչակ զորահանդեսին Իրանի տարածքի նկատմամբ Էրդողանի սատիրիչ հայտարարություններին։ Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Ալի Խամենեին հոկտեմբերի 3-ին ակնարկելով Ադրբեջանի հետ հարաբերությունները հայտարարել է, որ հարևան որոշ երկրներում խնդիրները պետք է լուծվեն օտար ուժերի ներկայության հրաժարմամբ։ Պետք է իմանալ, որ եղբայրների համար փոսփորողը առաջին ինքն է ընկնում փոսը, և նրանք, ովքեր համարում են, որ կարող են հենվել ուրիշ ուժերի վրա, ապտակ կստանան, մասնավորապես նշել է նա։ Ըստ հոգևոր առաջնորդի, տարածաշրջանի կայունության համար անհրաժեշտ է, որ բոլոր կողմերն ունենան ազգային արժեքների վրա հիմնված անկախ բանակ։ Ոչ պակաս կոշտի արձագանքել Իրանի ցամաքային ուժերի հրամանատար բրիգադի գեներալ Քյումար Սեյդարին, զորավարժությունների մեկնարկը պայմանավորելով Ադրբեջանի և Իսրայելի հարաբերություններով։ Նկատի ունենալով Ադրբեջանի տարածքը, բարձրաստիճան զինվորականը նշել է, որ Իսրայելի ակտիվացմամբ ավելացել է նաև Իրանի զգայունությունը այդ շրջաների հանդեպ, և Թեհրանը նաև անհանգստացած է այդ տարածքներում Սիրիայից բերված ահաբեկիչների ներկայությունից։ Թեպետ Բաքուն հերքում է Իրանի մեղադրանքները սահմանամերձ վայրերում իսրայելական ներկայության մասին, բրիտանական արաբալեզու Էլավ լրատվական կայքի հաղորդմամբ Իսրայելը մշտական հիմունքներով ամերիկյան 5-րդ սերնդի 2 անտեսանելի կործանիչ է տեղադրել Ադրբեջանում։ Հրապարակման մեջ նշվում է, որ Թելավիվը պատրաստ է Թեհրան-Բաքու հակամարտությունում օդային աջակցություն ցուցաբերել վերջինին և անհրաժեշտության դեպքում կործանիչների թիվը կարող է ավելացնել։ Ռադիո Ֆարդայի Ազատ Եվրոպա ազատություն ռադիոկայանի իրանական ծառայության հաղորդմամբ Իսրայելը 44-օրյա պատերազմից հետո ավելացրել է զենքի մատակարարումը Ադրբեջան և բերել իրան-ադրբեջանական հարաբերությունների լարման 3 գործոն։ Դրանց թվում հատկապես նշվել է սեպտեմբերին Բաքվում կայացած ադրբեջանա-թուրք-պակիստանյան աննախադեպ զորավարժությունը։ Գորիս Կապան ճանապարհին ադրբեջանական կողմի հարուցած խնդիրները, ինչպես նաև ադրբեջանի հարաբերությունները Իսրայելի հետ։ Պատահական չի համարվել, որ հենց վերահիշյալ զորավարժությունների օրերին Արդեբիլում Իրանի հոգևոր առաջնորդի ներկայացուցիչ Այաթոլլա Հասան Ամելին օգտագործել էր մի խաղացեք առյուծի պոչի հետ արտահայտությունը։ Լեյդենի համասանի պրոֆեսոր Թուրքաճ Աթաբաքիի խոսքերով Թեհրանի անհանգստությունը այդ զորավարժություններից բավականին տեղին է, քանի որ Թուրքիան ունի ՆԱՏՕ-ի 3-րդ բանակը, իսկ Պակիստանը միջուկային երկիր։ Իրանում կարծիք ձևավորող տարբեր փորձագիտական հարթակներ և լրատվամիջոցներ նաև նշել են, որ Իրանի զորավարժությունների անցկացումը պայմանավորված էր նաև հաշվի առնելով թուրք-ադրբեջանական տանդեմի Սյունիքի մարզի վրա հարձակման վտանգը։ Չի բացառվել, որ այն կարող է հանգեցնել Իրան-Հայաստան հարաբերությունների ավելի սերտացմանը և Ռուսաստանի թույլտվությամբ Սյունիքի մարզում իրանական որոշ զինված ուժերի ներկայությանը։ Անկասկած է, որ Իրանը մտահոգվել է Գորիս Կապան ավտոճանապարհին ադրբեջանցիների գործողություններով և մեծապես հետաքրքրված է նոր այլընտրանքային ուղիներով։ Իրանի ճանապարհների և քաղաքաշինության նախարար Ռոստոմ Ղասեմին Թվիտերյան իր էջում նշել է, որ տարածաշրջանի տարածքի քարտեզը շուտով ամբողջովին կփոխվի։ Նրանք, ովքեր խնդիրներ են ստեղծել, թող իմանան, որ որևէ ճանապարհ մեզ համար չի փակվի,
իսկ այրված կամուրջների վերականգնումը դժվար կլինի, նշել է իրանցի պաշտոնյան։ Ուշագրավ է, որ վերջերս Հայաստան էր ժամանել Ղասեմի տեղակալ փոխնախարար Խեյրուլլա Խադեմին ծանոթանալու այլընտրանքային Տաթևի ճանապարհին, որի կառուցման համար մնացել է 15 կիլոմետրից էլ քիչ հատված։ Այստեղ նույնպես նկատի ունենալով Ադրբեջանը, պաշտոնյան ասել էր, հաշվի առնելով առաջացած ծանր տրանսպորտային միջոցների տեղաշարժի խնդիրները, այլընտրանքային ճանապարհի կառուցումը հյուսիս-հարավմիջանցքում և երկու երկրների միջև տրանզիտային հաղորդակցությունում երրորդ երկրի դուրս մղումը այդ այցի կարևորագույն նպատակներից է։ Հատկանշական է, որ Իրանի համար Հայաստանով անցնող ճանապարհը, մասնավորապես դեպի Եվրոպա ելքի համար, ունի ռազմավարական նշանակություն։ Իրան-ադրբեջանական լարվածության և Գորիս-Կապան ավտոճանապարհին հարուցված դժվարությունների համատեքստում Իրանը փակեց իր օթային տարածքը Ադրբեջանից Նախիջևան ռազմական բեռների համար։ Տեղեկություններ հայտնվեցին այն մասին, թե իբր Թուրքիան այդ քայլից հետո իր հերթին է փակել սահմանը իրանական բեռնատարների համար, սակայն այդ տեղեկատվությունները որևէ կերպ չհաստատվեցին։ Հաղորդակցությունների և հայ-իրանական տարանցիկ ուղիների հարցը մասնավորապես քննարկվել է Թեհրանում Իրանի և Հայաստանի արտաքին գործերի նախարարների հանդիպմանը։ Ընդ որում, սա վերջին ամսում նրանց միջև երրորդ հանդիպումն էր։ Միրզոյանի այցը Թեհրան մեծ արձագանք էր գտել Իրանում։ Իրանի ԱԳՆ-ի ղեկավար Հուսեյն Ամիր Աբդուլլահյանը բացի տարանցիկ ճանապարհներից խոսել է տարանցիկ անվտանգությունից, շեշտելով, որ Իրանը թույլ չի տա երրորդ երկրներին ստվերել Իրանի հարաբերությունները իր հարևանների, այդ թվում Հայաստանի հետ։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ հանդիպմանը Աբդուլլահյանը բողոքելով այլ երկրների հետ ադրբեջանական զորավարժությունների հաջողականությունից շեշտադրել է, որ Իրանը Հարավային Կովկասում չի ընդունի աշխարհակահաղական և տարածաշրջանի քարտեզի փոփոխություն։